75 տարվա պատմություն ունեցող Գյումրու ծննդատունը փակման եզրին է։ Երկրաշարժից հետո օտարերկրացիների կողմից կառուցված պոլիկլինիկայի շենքում աշխատանքը շարունակող այս ծննդատունը ըստ փոխտնօրեն Ֆելիքս Գրիգորյանի գործում է անհավասար մրցակցության պայմաններում։ Կարելի է փակել այս ծննդատունը, թքել ծննդատունության ամբողջ սվիրայի վրա Շիրակի մարզում և յոլա գնալ այդ մի բաժամունքով, այս 100 աշխատողներն էլ մնան առանց աշխատանքի։ 14 տարի ծննդատունը ղեկավարած Գրիգորյանը չի հիշում, թե երբ է վերջին անգամ պետական աջակցություն ստացել հիվանդանոցը։ Աչքի լույսի պես են պահում կառավարության կողմից տրամադրված միակ առաջին ու երևի թե վերջին օգնությունը՝ հականեղման սարքը։ Մնացածը ոչ մի լումայի որևէ օժանդակություն կամ որևէ ներդրում պետությունը, կառավարությունը, նախարարությունը, մարզպետարանը այս ծննդատան համար չեն արել։ Փոխտնօրենը վստահ է, պետությունը չի ֆինանսավորում հիվանդանոցին, որպեսզի հետո այն լուծարի։ Սա մեկ մարդու ցանկություն է, ակնարկում է Գրիգորյանը, չմանրամասնելով, թե ումի նկատի ունի։ Այն, որ ծննդատունն այսօր պարսկեր է կուտակելու բժշկական սարքավորումների վերազինման կարիք ունի, ծննդատան ղեկավարները բոլորից լավ գիտեն։ Դրանք ըստ նրանց պարբերաբար ներկայացվում է մարզպետարանի համապատասխան վարչության ու նախարարությանը, բայց արդյունքը զրո է։ 2016-ի տարեվերջին աշխատավարձերի պարտքը թեպետ մասամբ մարել, բայց դրանով հիվանդանոցի բեռը չեն թեթևացրել։ Եթե ծնունդը քիչ է, ֆինանսավորումն էլ քիչ կլինի, դրա համար և աշխատավարձի խնդիր են ունենում, և պարտքերն են ավելանում ծննդատան պարտքերը, և նույնիսկ ասեմ, որ պաթանատոմիական հիստոլոգիական լաբորատորիան, որը խիստ անհրաժեշտ է մեր համար, երբեմն արդեն մերժում են մեր ուղարկած նյութերի ուսումնասիրությունը, որտեղ պարտքեր ունենք։ Ըստ Շիրակի մարզի գլխավոր գինեկոլոգի, ծննդատունն առ այսօր գոյատևել է բացառապես ծնունդների հաշվին ստացվող գումարներով ու հասարակական կազմակերպությունների տրամադրած աջակցությամբ։ Փոխտնօրենն ասում է, առողջապահության ոլորտի չինովնիկներից շատերը մեծ ցանկություն են ունեցել ծննդատունը փակելու, բայց առ այսօր դա նրանց չի հաջողվել նախկին ու ներկայիս մարզպետների շնորհիվ։ Եկան կազմեցին ծրագիր, որ եւ պետք է շենքը արդեն ժամանակակից ծննդատան վերածվել և սարքավորումները։ Հետո մտածեցին, որ դա բավականին շատ ծախս է, ավելի լավ է ամեն ինչի հերն անձած փակենք բրզենք։ Տարեվերջյան Իրան Փոփիչ ասուլիսում, անդրադառնալով Գյումրու ծննդատան թեմային, առողջապահության փոխնախարար Սերգեյ Խաչատրյանն ասաց, այնտեղ բավականին լուրջ խնդիրներ կան։ Ազատության հարցին, թե գուցե ոչ արդյունավետ կառավարումը կամ թեր ֆինանսավորումն է այդ խնդիրների պատճառը, և ինչ է անում առողջապահության նախարարությունը ծննդատունն առողջացնելու համար, փոխնախարարն ասաց, 2017-ին մի շարք ծննդատներ կփակվեն։ Արդյոք դրանց շարքում է նաև Գյումրու ծննդատունը, փոխնախարար Սերգեյ Խաչատրյանը չհստակեց։ Հիմա ես գիտեմ, որ որոշ մասերում, ծնարանային մասերում լուրջ փոփոխություններ են արել, վերանորոգում են արել, թեթև, որպեսզի համապատասխանացնեն իրենց միջոցների հաշվին, բայց Գյումրու ծննդատան պարտք ունենալու խնդիրը անդադ մեր ուշադրության կենտրոնում ա եղել շուրջ 3 տարի։ Իրենք անդադ կուտակում են պարտք, մարում են պարտք, սա կապված է նաև նրա հետ, որ կառուցվածքային տեսակետից, աշխատողների տեսակետից իրանք ոչ օպտիմալ կառուցվածք ունեն նաև։ Մենք նաև ենք հանրապետությունում ինչ ծննդօգնություն իրականացնող կառույցներ ունենք, և վստահաբար կարող եմ ասել, որ մի շարք տեղերում ծննդօգնության ծառայությունները ուղղակի կփակվեն։ Թեպետ առողջապահության փոխնախարարի և մարզպետի մասնակցությամբ ամիսներ առաջ տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանի մոտ քննարկվել են մարզային առողջապահական հաստատությունների, բժշկական օգնության որակի բարելավման և այլ հարցեր, ու անդրադարձ է եղել նաև Գյումրու ծննդատան խնդիրներին։ Այդուհանդերձ Շիրակի մարզպետ Հովսեփ Սիմոնյանը հրաժարվեց այսօր առհասարակ խոսել ազատության հարցին, թե արդյոք փակման ենթակա ծննդատների շարքում նաև այս բուժհաստատությունն է, և արդյոք մարվել են բոլոր պարտքերն ու ինչ խնդիրներ կան այս պահին մարզպետարանի ենթակայության տակ գտնվող ծննդատանը։ Մարզպետը կարճ պատասխանեց, ժամանակ չունեմ, խորհրդակցության եմ պատրաստվում, հարցերն ուղարկեք գրավոր։